911 ծառայությունում կորոնավիրուսի վերաբերյալ հազանգերի դեպքում հոգեբանական աջակցության բաժինը հետ զանգ է կատարում եւ համապատասխան հոգեբանական խորհրդատվություն տրամադրում քաղաքացիներին։ Բացի ծառայության թեժգծի հեռախոսահամարներից եւ էլեկտրոնային փոստից վերջերս գործարկվել է նաեւ Viber հավելվածը, որի միջոցով անհրաժեշտության դեպքում քաղաքացիներին տեսազանգի միջոցով հոգեբանական աջակցություն է տրամադրվում։ Ներկա փոփոխված իրավիճակում, որը մեծամասն բնութագրվում է մեր առօրյա և բնականոն կյանքի ռիթմի խախտումով, մեր հոգեկան աշխարհում կարող են կատարվել տարաբնույթ գործընթացներ։ Կարող ենք ունենալ վախեր, տագնապներ, անհանգստություն։ Հիշեք, որ ցանկացած իրավիճակում դուք միայնակ չեք։ Արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական ծառայությունը 24 ժամ ձեր կողքին է։